Ազգային ժողովի 4 խմբակցություն, Հայազգային կոնգրեսը, Բարգավաճ Հայաստանը, Դաշնակցությունը եւ Ժառանգությունը հանդես են եկել Ազգային ժողովի արտահերթ նստաշրջան գումարելու նախաձեռնությամբ, որի օրակարգում լինելու է հարսնակարի միջադեպի հետ կապված Ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու հարցը։ Ազգային ժողովի կանոնակարգի համաձայն 44 падգամավորի ծորագրություն է անդրաժեշտ նիստը հրավիրելու համար։ Հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությունը պայմանավորվում է հարսնակար ռեստորանային համալիրում հունիսի 17-ին տեղի ունեցած միջադեպի եւ դրա արդյունքում Վահե Ավետյանի մահանալու հետ կապված հասարակության շրջանում առաջացած մեծ լարվածությամբ։ Նախագիծը շրջանառության մեջ է դրվել 3 երեկոյան և 24 ժամվա ընթացքում պետք է հավաքել անհրաժեշտ ստորագրությունները։ Հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյան արդեն մամուլում արտահայտել է իրենց դիրքորոշումը։ «Մեզ համար հարսնակարի գործ գոյություն չունի», ասել է հանրապետական պատգամավորը։ Հույթը խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանը տեղեկացրեց, որ խմբակցությունը միանալու է նախաձեռնությանը։ Առայժմ անորոշ է Բարգավաճ Հայաստան խմբակցության դիրքորոշումը։ Խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը նկատել է, որ իրենք ըստեյության դեմ չեն արտահերտնից հրավիրելուն, սակայն մտավախություն ունեն, որ արձակուրդային շրջանը հաշվի առնելով դժվար կլինի խմբակցության պատգամավորներին հրավիրել ստորագրահավաքին մասնակցելու համար։ Եթե անհրաժեշտ ստորագրությունները դրվեն, արտահերտնից կհրավիրվի հուլիսի 17-ին։ Նկատենք, որ Հայազգային կոնգրեսի ժառանգության և դաշնակցության պատգամավորների աջակցությամբ կհավաքվի ընդամենը 17 ստորագրություն և արդեն կպահանջվի ևս 27 ստորագրություն։ Նախաձեռնության հեղինակները կոչ են արել նաև անկախ պատգամավորներին միանալ արտահերտնից հրավիրելու որոշմանը։